Պատերազմի ամենաթեժ պահերին դավադիր ուժերը խրամատ էին փորում իշխանության թիկունքում, որ պատերազմի ավարտից հետո մեր ազգային ողբերգությունը դարձնեին խաղաքարտ ու համարձակվեին ձեռնոց նետել մեզ, ասել է պատգամավոր Նազելի Բաղդասարյանը կառավարության ծրագրի 2020 թվականի կատարման արդյունքների մասին զեկույցի քննարկման ժամանակ. Ես վստահ եմ, որ մենք կարել ենք այո առավելագույնը հնարավոր սեղմ պայմաններում։ Եկեք հասկանանք, որ պատերազմական ժամանակաշրջանում մենք չունեցանք թռիչքային գնաճ, մենք չունեցանք պարենային անվտանգության խնդիր, մենք չունեցանք կտրուկ դրամի արժեզրկում, այլ կերպ ասած տնտեսական կոլապս չունեցանք։ Այո, սա մեր կառավարության աշխատանքի և ջանքի շնորհիվ է եղել, և սա պետք է արձանագրել։ Պատերազմական ընթացքը բարդ էր, բայց ես նաև վստահ եմ, որ զինված ուժերը փորձել են անել առավելագույնը։ Կարծում եմ, որ ժամանակ և առիթ կունենանք ամեն ինչին գնահատական տալու և վերլուծելու, բայց որևէ կերպ, այսօր ես չեմ ուզում, որ որևէ մեկը կասկածի տակ դնի բանակի ներուժը։ Ցավով պետք է արձանագրենք, որ պատերազմի ամենաթեժ պահերին դավադիր ուժերը խրամատ էին փորում իշխանության թիկունքում, որ պատերազմի ավարտից հետո մեր ազգային ողբերգությունը դարձնեին խաղաքարտ և համարձակվեին ձեռնոց նետել մեզ։ Եվ ովքեր են դա անում? Քաղաքական աղբանոցում հայտնված ուժերը, այն մարդիկ, որոնք տասնամյակով երկիր են կառավարել, բայց մնացել են անհայրենիք, որոնք համարձակվում են սեփական պետությանը մեղադրել պատերազմ հրահրելու մեջ։ Ո՞վ եք դուք։ Ձեզ գնահատական ժողովուրդը տվել է, տալու է, և դուք դա կտեսնեք։ Այս կառավարությունը շարունակում է պայքարել հողմաղացների դեմ, ասել է Գևոր Գորգիսյանը։ Եվ այսօր ավելի քան տեղին կլիներ, որ կառավարության ծրագրի 2020 թվականի հաշվետվությունը լիներ 1%, կներեք, մենք տապալեցինք ու ձախողեցինք 2020 թվականը։ Բայց չեմ, կառավարությունը ունեցավ բավարար պանդերեսություն ներկայացնելու մի ծավալուն զեկույց այն մասին, թե ինչպես էին նրանք քաջաբար պայքարում սեփական տկարության, ապիկարության, գոռոզության, սնապարծության, հպարտության դեմ, ու այս պայքարում իհարկե պարտվեց Հայաստանի Հանրապետությունը։ Ձեր ելույթները միջազգային հանրությունն օգտագործում է պետության դեմ, Իգիցյանը դիմել է ազգային ժողովի ինդիմությանը։ Քաղաքական մանիպուլյացիան օգտագործում եմ դեմ, օրինակ բերեմ, ինչու սկսվեց պատերազմը, ահա այստեղ ասում են, մեկը հող է ծախել, փող է վերցրել, մեկը այսպես արել, այդպես, ոչ ժողովուրդ, պատերազմը սկսվեց, որովհետև Ադրբեջանը, և վերջերս Ալիևը սրա մասին հայտարարեց, ունեցավ Թուրքիային որպես ռազմական պարտնյոր, այդպես է ասել, 3 տարի դուք եք, 3 տարի նշանակում է 30 տարվա 10%-ը դուք եք, գայիք էստեղ, քանի որ նախընտրական ելույթ էիք ունենում, վարչապետը, ասեիք 10%-ով մարդկանց կյանքը լավացել է այս ոլորտում, այս ոլորտում, այս ոլորտում, այս ոլորտում, ոչ թե երկրի բնակչությունը 10%-ով կրճատել եք, տնտեսությունը կործանել եք, բանակը կործանել եք, դիվանագիտությունը կործանել եք, եւ եկել եք ասում եք նրանք են մեղավոր, որ նրանք մեղավոր չեղնեին, դուք ինչ գործ ունեք էստեղ, ձեզ ով պետք է ընտրել դուք գայիք դառնայիք պատգամավոր նախարար, նրանք մեղավոր էին, դրա համար եք էստեղ, նրանք մեղավոր էին, դրա համար եղել է հեղափոխություն։ Հիմա ինչքան պետք է խոսակ ասեք նրանք մեղավոր էին, այս սաղ գիտեն, որ նրանք մեղավոր էին, բա դուք, բա ձեր 10%-ը, մեր կյանքից 10%, դուք եք կառավարում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոստիկանության օրվա արդիվ մասնակցել է հրավիրված կոլեգիայի նիստին, մինչ նիստը կառավարության ղեկավարը ծաղիկներ է խոնարել ոստիկանության շենքի բակում տեղադրված հուշատախտակին, հարգանքի տուրք մատուցելով հանուն հայրենիքի իրենց կյանքը զոհած բոլոր ոստիկանների հիշատակին։ Կոլեգիայի նիստում վարչապետը հանդես է եկել ելույթով, որում մասնավորապես նշել է. Ուզում եմ ընդգծել, որ արդեն ավելի քան 1 տարի ոստիկանությունը Հայաստանի Հանրապետության աշխատում է մեղմ ասած գերծանրաբեռնված վիճակում։
Նախ կորոնավիրուսի համավարակը, որը ավելի քան 1 տարի առաջ սկսեց ծավալվել նաև Հայաստանի Հանրապետությունում, նոր խնդիրներ առաջադրեց պետության և ոստիկանության համար։ Եվ հիմնական գործող ինստիտուտը, որը զբաղվում էր հակահամաճարակային կանոնների պահպանության ապահովմամբ, Հայաստանի Հանրապետության ոստիկանություններ, և դա իսկապես ոստիկանության սովորական ամենօրյա աշխատանքի համար մի լրացուցիչ ծանրաբեռնվածություն էր, այսինքն մենք գործ ունեցանք մի իրավիճակի հետ, որով ըստ էության ոստիկանությունը նախկինում չէր զբաղվում, այսինքն սա մի լրացուցիչ աշխատանք էր, որը ոստիկանությունը ստիպված էր կատարել։ Հետո վրա հասավ 44-օրյա պատերազմը, որին ոստիկանության զորքերի ծառայողները շատ ուղիղ և գործուն մասնակցություն ունեցան, աչքի ընկնելով իրենց սխրանքներով և սավոք սրտի ոստիկանության և ոստիկանության զորքերի բազմաթիվ ծառայողներ զոհվեցին հանուն հայրենիքի։ Եվ նաև մի քանի տասնյակ ոստիկաններ ծանր վիրավորում ստացան, և ձեռք բերեցին հաշմանդամություն։ 44-օրյա պատերազմի ավարտից հետո ներքին, ներքաղաքական կրքերը բորբոքվեցին, և ես ուզում եմ գոհունակությամբ նշել, որ երևի թե մենք հիմա համաշխարհային պատմության համար աննախադեպ մի երևույթ ունենք, որ չնայած ամիսներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում հնչել են սպանելու, գնդակահարելու, մահապատժի ենթարկելու, ջարդելու կոչեր, բայց ըստ էության մենք ներ քաղաքական իրավիճակը հանգուցալուծել ենք առանց բռնությունների, ընդ որում սա ուզում եմ ընդգծել, որ նաև այն ուժերը, ովքեր հանդես են եկել բռնության կոչերով, իրենք նույնպես հնարավորություն չեն ունեցել բռնություն գործադրել, բացի իհարկե ամսի 9-ի լույս 10-ի գիշերվա իրադարձություններից, և մեր ոստիկանությունը իրավապահ մարմինների մի հսկայական հատվածը գտնվում էր առաջնագծում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության սահմանների պաշտպանությանը մասնակցելու։ Եվ ես սա համարում եմ մեր իրավապահ համակարգի և այդ թվում նաև ոստիկանության շատ կարևոր նվաճումը և ձեռքբերումը, որ մենք կարողացանք գնալ մի ճանապարհով, որը մեզ հնարավորություն տվեց և հնարավորություն կտա ոչ թե ատելության մթնոլորտ սահմանել, ոչ թե թշնամության մթնոլորտ սահմանել, այլ հնարավորություն կտա, որպեսզի մենք իսկապես համախմբենք Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Արցախի ժողովրդին, հայ ժողովրդին, մեր պետականության, օրինականության իրավակարգի շուրջ, և առաջիկայում իհարկե շատ կարևոր անելիք կա այդ առումով։ Այնուհետև կոլեգիայի նիստում զեկուցվել է 2020 թվականին ոստիկանության իրականացրած աշխատանքների արդյունքներն ու իրավակարգի ապահովմանը միտված միջոցառումների հաշվետվությունը։ Ապրիլի 16-ին ոստիկանություն այցելեց Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ողջունելով հյուրին, ոստիկանության պետ Վահե Ղազարյանը հիշատակեց այն ոստիկաններին, որոնք 44-օրյա պատերազմում զոհվեցին հանուն ազատ ու անկախ Արցախի հանուն հայրենիքի։ Ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին պատերազմում զոհված ոստիկանների հիշատակը։ Ոստիկանության օրվա կապակցությամբ շնորհավորեց Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Այն բոլոր ոստիկանության աշխատողներին, ովքեր իրենց ծառայությամբ անկախ գտնվելու վայրից առաջնագծում թե այդ ծառայությունը իրականացնելուց, որոնք հաղթի մասնակցել են Արցախյան պատմության
ամենածանր ժամանակահատվածի 44 տարեկան պատերազմ։ Եվ հատուկ ուզում եմ բոլոր խոնարհել մեր բոլոր զոհվածների, այդ թվում ոստիկանության ծառայողների առջև։ Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրերով 44-օրյա պատերազմին մասնակցած ոստիկանության մի շարք ծառայողներ պարգևատրվեցին մեդալներով։ Արցախի նախագահի կողմից պետական բարձր պարգևներով հետմահու պարգևատրվել են նաև Հայաստանի ոստիկանության այն 70 ծառայողները, որոնք զոհվեցին հանուն հայրենիքի։ Այսօր Վրաստանում գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այսօր առավոտյան այցելել է Թբիլիսիի հերոսների հրապարակ։ Նախագահ Սարգսյանի անունից ծաղկե պսակ է դրվել հավերժական կրակի մոտ։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այցելել է Վրաստանի խորհրդարան, որտեղ հանդիպում է ունեցել խորհրդարանի նախագահ Արչիլ Թալակվաձեի հետ։ Հանդիպմանը մասնակցել են նաև Վրաստանի խորհրդարանի առաջին փոխխոսնակ, Վրաստան-Հայաստան խորհրդարանական բարեկամական խմբի ղեկավար Գյորգի Վոլսկին, փոխխոսնակներ Լևան Լոսելյանին և Ավթանդիլ Էնիկուձեն, արտաքին հարցերի հանձնաժողովի նախագահ Նիկոլոս Սամխարաձեն, պատգամավորներ Սամվել Մանուկյանն ու Սումբատ Գյուրեղյանը։ Խորհրդարանի նախագահ Արչիլ Թալակվաձեն ողջունել Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի պաշտոնական այցը Վրաստան, ընդգծելով, որ երկու երկրների համար շատ դինամիկ ու հետաքրքիր ժամանակներ են և ներկայումս կարևոր պահ է մեր ժողովրդավարությունների ապագայի համար։ Արչիլ Թալակվաձեն աջակցություն է հայտնել Հայաստանի առաջընթացին և զարգացմանը, ընդգծելով, որ իրենք կողմնակից են խաղաղությանը և խնդիրները երկխոսության միջոցով կարգավորելուն։ Արմեն Սարգսյանն էլ մասնավորապես նշել է, որ փոքր երկրների ուժը պայմանավորված է նրա գործողություններով։ Այս համատեքստում Հայաստանի և Վրաստանի նման երկրները պետք է ակտիվորեն ներգրավված լինեն միջազգային հարաբերություններում և բարեկամ կամ հարևան երկրների հետ հարաբերություններում, լինեն դրանք մեծ թե փոքր կամ գերտերություններ, ասել է նախագահ Սարգսյանը։ Հայաստանի նախագահի խոսքով տնտեսական վիճակը բավականին բարդ է, երկու երկրների տնտեսություններն էլ էականորեն վնասվել են կորոնավիրուսի հետևանքով։ Նախագահը նշել է, որ ներկայումս մարտահրավերներով լի ժամանակներ են ամբողջ աշխարհում, այդ թվում նաև երկու երկրների համար։ Տարածաշրջանում անվտանգության ու կայունության խնդիրների համատեքստում նախագահ Սարգսյանը անթույլատրելի է համարել, որ Արցախի դեմ սանձազերծած պատերազմից ամիսներ անց Ադրբեջանը շարունակում է գերության մեջ պահել հայ զինծառայողներին ու քաղաքացիական անձանց, խախտելով միջազգային մարդասիրական իրավունքի բոլոր նորմերը։ Պաշտոնական այցով Վրաստանում գտնվող Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը տիկնոջն ունե Սարգսյանի հետ հյուրընկալվել է համայն Վրաստանի կաթողիկոս Պատրիարք Իլիա II-ին։ Վրաստանի կաթողիկոս Պատրիարքը ողջունել է Հայաստանի նախագահի պաշտոնական այցը Վրաստան։ Նա ընդգծել է, որ հայ և վրացի ժողովուրդները բարեկամության դարավոր պատմություն ունեն, որի պահպանման ու շարունակման գործում կարևոր դեր են ունեցել և ունեն հայ առաքելական ու վրաց ուղղափառ եկեղեցիները։ Նա նշել է, որ երկու եկեղեցի նաև կարևոր դերակատարում ունեն տարածաշրջանում խաղաղության ու կայունության հաստատման գործում։ Նախագահ Արմեն Սարգսյանը շնորհակալություն է հայտնել հանդիպման համար և փոխանցել նորին սուրբոծություն տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ողջույններն ու բարեմաղթանքները։ Նախագահ Սարգսյանը նշել է, որ իր պաշտոնական այցն ուղղված է բարեկամության պատմական ավանդույթներ ունեցող երկու ժողովուրդների ներկա հարաբերությունների զարգացման ու համագործակցության հեռանկարների քննարկմանը։ Նախագահը խոսել է նաև ներկայիս մարտահրավերների մասին, նշելով, որ բարդ ժամանակներ են ինչպես աշխարհի, այնպես էլ տարածաշրջանի համար։ Հայաստանն անցավ պատերազմի դժոխքի միջով և հազարավոր երիտասարդ կյանքերի կորուստ ունեցանք։ Իմ աղոթքները զավակի կորստի ցավը կրող ծնողների և ընտանիքների հետ են, ու մենք ամեն ինչ պետք է անենք ապագայում ավելի կայուն ու խաղաղ տարածաշրջան ունենալու համար։ Համայն Վրաստանի կաթողիկոս Պատրիարք Իլիա II-ը հույս է հայտնել, որ հայ ժողովուրդն իր մեջ ուժ կգտնի հաղթահարելու դժվարությունները։ Երբ դժվար է Հայաստանի, հայ ժողովրդի համար դժվար է նաև մեզ համար, ասել է համայն Վրաստանի կաթողիկոս Պատրիարքը։ Վերջինս իր օրհնության խոսքերն է փոխանցել նախագահ Սարգսյանին ու հայ ժողովրդին, ինչպես նաև իր ջերմ բարեմաղթանքները ամենայն հայոց կաթողիկոսին։
Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է Հայաստանի պաշտպանության նախարարի և զինված ուժերի գերագույն շտաբի ղեկավար կազմի աշխատանքային խորհրդակցություն։ Նախքան օրակարգային հարցերին անցնելը, պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը ներկայացրել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նորանշանակ առաջին տեղակալ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանին։ Բարձր գնահատելով նրա մասնագիտական գիտելիքները փորձնու ծառայողական ուղին զինված ուժերում, պաշտպանական գերատեսչության ղեկավարը Արշակ Կարապետյանին կարևոր այս պաշտոնում մաղթել արդյունավետ աշխատանք և հաջողություններ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել են հետ պատերազմյան շրջանում զինված ուժերի առջև ծառացած հիմնական խնդիրները, բանակի մարտունակության ու կարգապահության ամրապնդմանն ուղղված միջոցառումները և այդ ուղղությամբ զորամասերում տարվող աշխատանքների արդյունքները։ Անդրադարձ է կատարվել 44-օրյա պատերազմի ավարտից հետո անձնակազմի բարոյահոգեբանական վիճակին, զինծառայողների արձակուրդների տրամադրման գործընթացին, զորամասերում առօրյա ծառայության կազմակերպմանն ու առաջնագծում մարտական հերթապահության անվտանգային միջոցառումներին առնչվող տարաբնույթ հարցերի։ Բարձրաձայնված խնդիրների լուծման ուղղությամբ պաշտպանության նախարարը տվել է մի շարք ցուցումներ և հանձնարարականներ, նախանշելով առաջիկա աշխատանքների գլխավոր ուղղությունները։ Ապրիլի 16-ին ժամը 11:20-ին Շիրակի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ հրդեհ է բռնկվել Գյումրու գիշերային ակումբներից մեկում։ Դեպքի վայր է մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ Ղանդելյան փողոցում գտնվող գիշերային ակումբում այրվում է բարի կանգնակը։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 11:32-ին, մարվել 11:52-ին։ Մասամբ այդվել է բարի կանգնակը մոտ 3 քառակուսի մետր, ջերմահարվել պատերը 80 քառակուսի մետր և տեխնիկա, տուժածներ չկան։ Loin, très loin dans les montagnes lointaines, dans les rochers lointains, il existe une ville, un petit bout de terre qu'on appelle Sassou. Le peuple arménien y vivait autrefois. Le Sassoun fut fondé par deux frères géants, Sanassar et Balthazar. Հայաստանում ֆրանկոֆոնիայի շապատվա ընթացքում Սաթե Աթխեթ հաթերական միությունը Գյումրիում էր։ Բեմում սասնածռեր էպոսի երաժշտական բեմադրությունն է, բայց դերասանական կազմում միայն հայեր չեն։ Հայկական էպոսում միջմշակութային կամուրջ, հայ-ֆրանսիական շնչով ևս մեկ բարեկամական քայլ։ Բեմադրողը հայուհի Սաթե Խաչատրյանն է, որը Սաթե Աթխեթ բազմազգ թատերական միության հիմնադիրն է ու աշխատանքային գործունեությունը ծավալում է Ֆրանսիայի Վիեն և Լիոն քաղաքներում, պրոպագանդելով հայկականը։ Ունենք նաև թե Դեսին քաղաքի և թե հայհուշի կենտրոնի աջակցությունը, այսինքն այսքանով գոնե հայկական համայնքին շատ մոտ ենք կանգնած և բազմաթիվ նախագծեր ունենք, որ իրականացրել ենք միասին։ Տարբեր ազգերի ներկայացուցիչների մասնակցությունն ու իրենց ազգային մշակույթի ներկայացումը բեմում ստեղծում է երկխոսություն հայկականի հետ, նշում է Սաթե Խաչատրյանը։ Բայց այդ ամենից զատ և այդ ամենից վեր, այս ներկայացումը հայկական մշակույթի և ֆրանսերեն լեզվի գեղեցիկ երկխոսություն է։ Բեմադրության լեզուն ֆրանսերենն է, սակայն հանդիսատեսը կարող էր հայերենի ենթագրերով հետևել ու ավելի մատչելի կերպով դիտել ներկայացումը, բայց Սաթեն հույս է հայտնում, որ էպոսին հանդիսատեսը ծանոթ կլինի, չէ որ այն հայկական է։ Պարտադիր չի ամբողջը կարդալ, ես հույս ունեմ, որ մենք գոնե մինիմում գիտենք մեր էպոսը, որպեսի հասկանանք պատմությունը։ Սաթե Աթխեթ հատերական միությունն առաջին անգամ չէ, որ Հայաստանում էր, բայց առաջին անգամ էր պահանջկոտ հանդիսատեսի համբավ ձեռք բերած Գյումրիում։ Այս անգամ անպայման որոշեցինք, որ Գյումրին պիտի ընդգրկվի իբրև մշակութային մշակութասեր քաղաք, թատերասեր քաղաք, և այստեղ կա նաև ֆրանկոֆոն կենտրոն, որպեսի ֆրանկոֆոնները ևս ունենան հնարավորություն նայելու ֆրանսերենով ներկայացում։ 2020 թվականին համավարակը, հետո պատերազմը խոչընդոտել են Հայաստան գալուն, բայց Սաթեի վճռականությունը կրկնապատկել է պատերազմը, որպիսի գա ու իր հայրենակիցներին հիշեցնի. Մենք պարտվող ազգ չենք, հաղթանակի բանաձևը պետք չէ մոռանալ։ Պատերազմը ինձ տվեց համառություն, որպեսի ամեն դժվարություն հաղթահարելով այս ներկայացումը մենք բերենք Հայաստան, որովհետև մեզ պետք է գուցե ինքներս մեզ հիշեցնենք, որ մենք հաղթող ժողովուրդ ենք, մենք հաղթական ժողովուրդ ենք, և մենք անպայման պիտի ծնենք նոր Դավիթներ, որոնք պիտի իրականացնեն մեր վաղեմի երազանքը, մեր բոլորի երազանքը, և մենք դարձյալ շարունակենք լինել
հաղթող։ Այս ներկայացումը ֆրանսիական բեմերում եղել է 2015 թվականից։ Հիմա հայրենիքում Սևան, Գավառ ու Գյումրուց հետո Կանգառը Գորիսում ապրիլի 17-ին, հետո մայրաքաղաք Երևանում է լինելու ապրիլի 19-ին։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, Այսօր։ Ոնց է չկարանայի ապրել Ռուսաստանում, այն չէր։ Չելյաբինսկում ծնված մեծացած հայուհին այս անգամ Հայաստանում է ոչ որպես հյուր, ոչ էլ զբոսաշրջիկ հայրենիք է վերադարձել մշտական բնակության։ Հաստատուն քայլն անելուն օգնել է քայլ դեպի տուն ծրագիրը։ Սովորում ենք հայոց պատմությունը, լեզուն եւ այնտենց հյուրեր էին հրավիրվում մեր մոտ, հայտնի մարդկանց եւ մենք նրանց հետ զրուցում էինք։ Դասերն էլ հանդիպումներն էլ 2020-ին COVID-ի պատճառով հեռավար էին այս տարի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը վերականգնում է նախկին ձևաչափն ու աշխարհասփյուռ պատանիներին կրկին հրավիրում տուն։ Կապված երեխաների առողջության հետ ծրագիրն էլ համապատասխանորեն պետք է որոշ խստության պայմանների պահպանման արկայությամբ անցկացվի։ Ծրագիրը կազմելիս առողջապահության նախարարությունից խորհրդատվություն ստացել են, որոշել են այս անգամ սահմանափակել մասնակիցների թիվը, կբավարարեն 400 հայտ միայն։ Մասնակցել ցանկացող 13-ից 19 տարեկան պատանիներն ու երիտասարդներն արդեն կարող են դիմել այցելելով diaspora.gov.am։ Ողջ նպատակը իհարկե երեխաներին ավելի կապելն է հայրենիքին, ավելի խորը գիտելիքներ փոխանցելը համատարար կարճ ժամանակահատվածի ընթացքում հայրենիքի մասին եւ այսպես եւս մի քար դնել նրանց հայապահպանման գործընթացի մեջ։ Ազգային երկու պար հայրենագիտություն, ճանաչողական այցեր, մարզամշակութային միջոցառումներ, երկշաբաթյա ծրագրի օրակարգը հագեցած է։ Կարևորվում է հատկապես լեզվի ուսուցումը։ Մասնակիցների շարքում միշտ լինում են այբուբենին առաջին անգամ ցանոթացողներ։ Ամեն դասին պիտի նորմալ կարողանայի տալ յուրաքանչյուր աշակերտի կապչունի, թե ինքը ինչ գիտելիքներով էր եկել։ Անին փորձով է համոզվել մասնակիցների շատերի համար ծրագիրը ոչ թե զուտ ամառային արձակուրդն անցկացնելու հարմար տարբերակ է, այլ հայրենաճանաչության բացառիկ հնարավորություն։ Մտավախություն ունենք օնլայնի դեպքում, որ երեխաներին ձանձրալի կլինի, չեն մասնակցի դասերին, բայց ի զարմանս մեզ, ի ուրախություն բոլորիս, բացականներ գրեթե չեն լինում, եթե ինչ-որ տեխնիկական խնդիրներ չեն լինում։ Դեպի տուն քայլ կարող են անել այն բոլոր պատանիները, ովքեր չեն մասնակցել Արի տուն եւ քայլ դեպի տուն ծրագրերին, պատրաստ են հոգալ ճանապարհածախսը կունենան առողջական ապահովագրություն ու COVID-ի բացասական թեստ։ Կառավարությունն էլ կհոգա նրանց կեցության ծախսերը։ Սփյուռքահայերը Հայաստան կգան հունիսի 24-ից օգոստոսի 14-ը 4 փուլով։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 961 նոր դեպք, ապաքինվել է 1075 քաղաքացի, արձանագրվել մահվան 18 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 5 դեպք, երբ պացիենտներ ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 969 է։ Ողջ աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվն անցել է 139.771.000-ը։ Համաճարակի ընթացքում վիրուսից մահացել է 3 միլիոնից ավելի մարդ, ապաքինվել է 118 միլիոնից ավելին։ Գերմանիայում վերջին 1 օրվա ընթացքում հայտնաբերվել է 31.000 նոր վարակագիր։ Սա մոտավորապես 5 անգամ բարձր է պիկ օրերին արձանագրված ցուցանիշներից։ Առողջապահական համակարգը կոլապսի եզրին է։ Վարակագիրների մեծ թվով պայմանավորված վերակենդանացման բաժանմունքներում ազատ մահճակալներ չկան։ Գերմանիայում ամբողջ համաճարակի ընթացքում գրանցվել է 3 միլիոնից ավելի վարակման դեպք։ Վարակագիրների թիվը շարունակում է աճել նաև Շվեդիայում։ Վերջին 24 ժամում այստեղ հայտնաբերվել է մոտ 9000 նոր վարակագիր։ Նման ցուցանիշներով Եվրոպայում Շվեդիան առաջատարներից մեկն է։ Համաճարակի ամբողջ ընթացքում Շվեդիայում COVID-19-ով է վարակվել 892.000-ից ավելի մարդ։ Վարակագիրների թվի աճով պայմանավորված Խորվաթիայի իշխանությունները որոշել են երկարաձգել սահմանափակումները։ Երկրում դիմակրելը պարտադիր է, ռեստորանները եւ սրճարանները շարունակում են աշխատել բացօթյա։ Լոնդոնում եւս չեն բացառում սահմանափակումների վերադարձը, քանի որ վերջին օրերին այստեղ արձանագրվել է հարավաֆրիկյան շտամով վարակման տասնյակ դեպքեր։ Բժիշկների կարծիքով, եթե դեպքերը շատանան, այլ բան չի մնում, քան վերադառնալ սահմանափակումներին։ Համաճարակի սկզբից ի վեր Հնդկաստանը թարմացրել է հակառեկորդների ցանկը։ Մեկ օրում այստեղ հայտնաբերվել է 200.000 նոր վարակագիր։ Երկրում մինչև մայիսի 15-ը փակել են բոլոր թանգարանները։ Հանգստյան օրերին Հնդկաստանի մայրաքաղաքում պարետային ժամ է սահմանվել։ Հյուրանոցները վերափոխվում են հիվանդանոցների։ Հնդկաստանը աշխարհում երկրորդն է։
Համաճարակի ընթացքում տեղի ունեցած իրադարձությունները ներառվել են WordPress ֆոտոյի պատմության մեջ։ Տարվա լուսանկարը ճանաչվել այն լուսանկարը, որտեղ երևում է, թե ինչպես է բուժքույրը հատուկ համազգեստով գրկել տարեցների տան 85-ամյա բնակչի։ Նույն է Գրիգորյան Կարեն Թադևոսյան, Այսօր։ Բայդենի վարչակազմը հայտարարել է Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների սահմանման մասին՝ ի պատասխան Մոսկվայի վերջին գործողությունների ներառյալ կիբերլրտեսական հարձակումը Սոլարվինցի դեմ Ռուսաստանի միջամտությունը 2016 թվականի նախագահական ընտրություններին և Ռուսաստանի զորքերի կենտրոնացումը Ուկրաինայի սահմանների մոտ և գրավյալ ղրիմում։ Պատժամիջոցների տակ են ընկնում ավելի քան 30 ռուսաստանյան կառույցներ և անհատներ, խոսքը գրում է նաև ԱՄՆ-ից առնվազն 10 ռուսաստանցիների արտաքսման մասին, որոնց թվում են հետախուզության ոլորտի պաշտոնյաներ և դիվանագետներ, նշում են որոշ աղբյուրներ։ Արտասահմանյան ակտիվների վերահսկման գրասենյակը զանգվածային գործողությունները ձեռնարկել 16 իրավաբանական անձանց և 16 ֆիզիկական անձանց դեմ, ովքեր ներգրաված էին ռուսաստանի իշխանությունների պատվերով ԱՄՆ 2020 թվականի նախագահական ընտրությունների վրա ազդելու փորձերի մեջ, ըստ ֆինանսների նախարար Ջանետ Յելենի, ֆինանսների նախարարությունը միջոցներ կձեռնարկի Ռուսաստանի ղեկավարների, պաշտոնատար անձանց, հետախուզական գործակալությունների և նրանց դրածոների դեմ, ովքեր փորձում են միջամտել ԱՄՆ ընտրական գործընթացին կամ խաթարել ԱՄՆ ժողովրդավարությունը։ Ֆինանսների նախարարն ընդգծում է, սա Ռուսաստանի չարամիտ վարքի դեմ նոր արշավի մեկնարկ է։ Մասնավորապես պատժամիջոցների թիրախում են նաև Ռուսաստանի գաղտնի ծառայությունների կողմից վերահսկվող և ռուսական ապատեղեկատվական արշավում առանցքային դեր ունեցած մի քանի լրատվամիջոցներ։ Պատժամիջոցների ցուցակում ներառված են նաև ռուս գործարար Եվգենի Պրիգոժինի հետ կապված Translogistic և Unijet ընկերությունները։ Պատժամիջոցներին սահմանվում նաև Կոնստանտին Կիլիմնիկի ռուս և ուկրաինացի քաղաքական խորհրդատուների նկատմամբ, վերջինս Ռուսաստանի հատուկ ծառայությունների գործակալը և նրանց անունից իրականացնում է տարբեր գործողություններ։ 2021 թվականի հունիսից ուժի մեջ կմտնի հրամանագիր, որն արգելում է ԱՄՆ ֆինանսական հաստատություններին 2021 թվականի հունիսից գնել ռուսական ռուբլու պարտատոմսեր։ Ըստ Ռոյտերսի, արգելքը տարածվում է միայն առաջնային շուկաների վրա։ Բացի այդ, հինգշաբթիօրը նախագահ Ջո Բայդենը հրամանագիր կստորագրի, որը թույլ կտա ԱՄՆ կառավարությանը պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի տնտեսության ցանկացած ոլորտի նկատմամբ։ Հիշեցնենք, որ Վլադիմիր Պուտինի հետ վերջերս կայացած հեռախոսազրույցում նախագահ Բայդենը շեշտեց, որ ԱՄՆ կդիմի համապատասխան գործողությունների իր ազգային շահերը պաշտպանելու համար։ Չորեքշաբթի օրվա ճեպազրույցի ընթացքում Սպիտակ տան մամլոխոսնակ Ջեն Պսակին նշել է, որ հեռախոսազանգի նպատակն էր ի ցույց դնել, որ Մոսկվայի գործողություններն նկատի չեն անցնի։ Միևնույն ժամանակ Սպիտակ տունը հայտնեց, որ ամերիկյան անվտանգության ծառայությունների ներկայացուցիչները մանրամասներ կհրապարակեն ռուս հակերների գործողությունների և դրանց հակազդման հետագա քայլերի մասին։ Արտակարգ իրավիճակների նախարարության շարահրապարակում ապրիլի 16-ին տեղի է ունեցել փրկարար ծառայության ստորաբաժանումներում արկա գույք սարքավորումներով ու տեխնիկայով շարային ստուգատես։ Ներկայացվել են գերատեսչության Երևան քաղաքի բոլոր ստորաբաժանումները։ Ստուգատեսն անցկացրել են նախարար Անդրանիկ Փիլոյանը և փրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը։ Ստորաբաժանումների անձնակազմի ընդհանուր պատրաստվածություն, համազգեստի ծառայողների պատշաճ արտաքին տեսք, ինչպես նաև տեխնիկայի մարտական վիճակ։ Ստուգատեսի հիմնական նպատակը ներկայացրել է գերատեսչության ղեկավարը։ Ստուգատեսի նպատակը կայանում է նրանում, որ մենք ինքներս տեսնենք մեր փրկարար ծառայությունը ինչ հնարավորություններ առաջինը տեխնիկական հնարավորություն ունի, երկրորդը անձնակազմի ընդհանուր արտաքին տեսքն ենք ստուգել, քանի որ մենք անցնելու ենք արդեն ամառային համազգեստի կրմանը։ Անդրանիկ Փիլոյանը բարձր է գնահատել անձնակազմի պատրաստվածությունը, միևնույն ժամանակ մատնանշելով նաև թերությունները, որոնց շտկման համար տրվել են ցուցումներու հանձնարարականներ։ Ընդհանուր առմամբ գոհ եմ, բացի ասենք անձնակազմի պատրաստության ստուգումից, նաև մենք որոշակի տեխնիկական հագեցվածության հետ կապված խնդիրներ ստուգեցինք։ Նախարարության ղեկավարության մշտական ուշադրության ներքո է նաև ծառայողական մեքենաների տեխնիկական վիճակը։ Միջոցառման ընթացքում մարդատար, բեռնատար, նաև հրշեջ մեքենաներն անձամբ ստուգել է նախարարը։ Անդրանիկ Փիլոյանին այնուհետև ներկայացվել են փրկարարական հատուկ սարքավորումները։ Դրանց շարքում էին անոթաչու թռչող սարքեր, սակրավորների ականորսիչներ, ռոբոտատեխնիկա, նաև վարակազերծման միջոցներ և հատուկ հանդերձանք։ Ստուգատեսի ժամանակ փորձարկվել է ազդարարման շչակ։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայում ակտիվ զարգանում է որոնողափրկարարական աշխատանքներում անոթաչու թռչող սարքերի կիրառման գիտափորձնական ուղղությունը։
Ստուգատեսի ժամանակ ակադեմիայի ռեկտոր Համլետ Մաթևոսյանը տեղեկացրել է փրկարարական գործողություններում անօթաչու թռչող սարքի առաջին կիրառման մասին։ Այն ամառային սեզոնին կապահովի Սևանալճում հանգստացողների անվտանգությունը։ Այս տարի Սևանում հանգստացողների համար մենք արդեն իսկ օգտագործենք սարքավորումը, այնտեղ հանգստացողներին իրազեկելու բոլոր վտանգների մասին, որոնք կան, և կարծում եմ կհասցնենք նաև որևէ մեկի հետ վտանգավոր բան պատահելիս կարողանանք նրա կոորդինատները ճշգրիտ հաղորդել։ Այսօր նախարարության տեխնիկան գտնվում է պատրաստվածության բարձր մակարդակում, վստահեցնում է փրկարար ծառայության տնօրենը։ Տեխնիկան գտնվում է լավ վիճակի մեջ, հետագայում նաև մեր ծառայության ընթացքում ունենք նպատակներ եւ ծրագրեր նոր տեխնիկաների ձեռքբերման եւ մեր բյուջետային միջոցների հաշվին եւ իհարկե տարբեր են ծրագրերի հաշվին, մեր գործընկերների հաշվին, ումեդ որ մենք համագործակցում ենք։ Ստուգատեսի ավարտին մեքենաները փարոսիկներով, ձայնային ազդանշաններով, երթով շալահրապարակից մեկնել են ծառայության։